հասնող անձը դա մեղադերան պարոն Արփակ Գալստյանն է։ Հարգելի լսարան, այն ինչ որ կարդամ հիմա, դա պարոն Գալստյանի հանցագործության մասին հայտարարությունն է, որը մուտք է արել գլխավոր դատախազությունը։ Առաջին հայացքից կթվա, որ սա ոչ թե Հայաստանում է կատարվել, այլ հարևան մելիքությունում կամ ասենք Մոզամբիկում։ Գիտեք, նախկինը 90-ականներին նման հաշվի առդար կարող էր լինել այն էլ ոստիկանական օպերների միջոցով։ Ես որպես իրավապաշտպան չեմ հիշում այդ 90-ական թվականներից, երբ գործը հասներ քնիչին և քնիչը պաշտպան չներգրավեր, և քնիչը տոտալ խոշտանգում իրականացներ կամ քնիչական գործողություններ աներ առանց պաշտպանի ներկայության։ Ես ձեր թույլտվության հնարավոր է հակիրճ հիմա կընթերցեմ պարոն Գալստյանի հաղորդում հանցագործության մասին, որը իմ տեղեկատվությամբ պաշտպանական խումբը, խմբի պաստապանը արդեն մուտք է արել գլխավոր դատախազություն։ Ի ձերբակալել են պարոն Գալստյան դերում։ Ժամը 12:45-ին, որից հետո տարել են Երևան քաղաքի քնչական վարչություն։ Ուղեկցողները Երևան քաղաքի վարչության հատուկ ջոկատայիններն էին։ Ձերնաշխտաները դրված էին ձերքերից հետևի կողմից։ Սկզբում էին մտցրին Քաջազնու սենյակը, դա քնչական խմբի ղեկավարն է այս գործով, հետո մի 10 րոպե այդտեղ ձեռնաշխտաները նստելուց հետո իմ պահանջին, որ հանեք, մերժեցին, ասացին, որ այդպես ես մնալու, ասողը քնչական խմբից էր։ Հետո ցուցում տվեցին հատուկ ջոկատայիների, որպեսզի ինձ բարձրացնեն 3-րդ հարկ, բայց բերման ենթարկելու ընթացակարգով այն է, երկու հատուկ ջոկատային թևիցս բռնած, 3-րդը գլուխս ներքևից եսրած, ուշացում դարձեք, քնչական կոմիտեի շենքում ա, և վասկով, բացառապես վասկով 3 հարկ վերև ներքև։ Այնտեղ տարան մտցրեցին մուտքի աշճաններից աշմի սենյակ, կարծես քրնչի ազգանունը կրճան էր։ Հետո նորից նույն բերման ենթարկելու կանոնով իջեցրին կրկին ներքև, նորից Քաջազնու սենյակ, և մի 5 րոպե անց կրկին նույն կանոններով բարձրացրեցին վերև 3-րդ հարկ աշճաններից դեպի աջ սենյակը, ներկային 2 քրնիչ, պահանջեցի հանել ձեռնաշխտաները, սկանչեք պաշտպանից մերժեցին։ Այդպես ձեռնաշխտաները հետևից գցած մնացին մոտ կես ժամ։ Դուրը բացվեց և մտավ Երևան քաղաքի քնչական վարչության պետը, սցենարը սկսվում է։ Եվ դուրս հրավիրեց հատուկ ջոկատայիններին, մոտեցավ ինձ, հարցրեց, ես իրեն ճանաչում եմ թե ոչ, պատասխանեցի, որ ոչ, հարցրեց այդ դեպքում, ինչու եմ իրեն հայրում, պատասխանեցի, որ նման բան չի եղել, ասաց, դու չես հայրել, Վարդան Ղուկասյանն է հայրել։ Դրանից հետո ինձ նստացրեցին աթոռին, ձեռնաշխտաները հետևից գցած, երկու քնիչները կանգնեցին կողքերս, ու վարության պետը խփեց ինձ, հասցեից հայվանքների տարապ տեղած, քնիչներն ուսերիցս սեղմում էին, որ տեղիցս չբարձանամ։ Վարության պետ ինձ ասաց, ինչ էիր մտածում, որ եթե քո կուսակցության անդամը մեզ հայում է դրսից, հաշվի առնելով, որ հեռի և մեր ձեռքեն իրեն չեն ասնի, դու դրա համար պատասխան չես տալու։ Ես ասեցի, որ գազմից եմ ասել, որ պարոն Ղուկասյանի եթերների միջած արտահայտությունների համար պատասխանատու չեմ կարող լինել, և եթե ինքը այդքան ճշում է նկատի ունի քնիչին, որ Ղուկասյանն իրեն հայել է ու իր ձեռքերը նրան չեն ասնում, ապա այս պահին ինքը ինչով է տարբերվում Ղուկասյանի արած առերևույթ սխալ գործողություններից։